2013 թվից զբաղվում եմ փայտարվեստով։ 2018 թվականին արդեն էթնոտունը ձևավորվեց եւ մշակութային տուրիզմը սկսեց նաև զարգանալ գյուղում։ Ու էթնոտանը բացի իմ ձեռագործ աշխատանքների ներկայացնելը, վաճառքը եւ այլ, նաև հյուրերին փորձում ենք տարբեր ազգային վարպետաց դասեր ներկայացնել, կարպետագործություն ունենք, թոնրի լավաշի պրոցես, ցորենի ազգային պարեր, տարբեր ձեռագործ աշխատանքներ եւ գնալով զարգանալով արդեն նաև թե գյուղի ճանաչելիության որակի վրա դրական ազդեցություն թողեց, թե համայնքի։ Առաջի աշխատանքներից աթոռ էի սարքել, ծրտիկ-մրտիկ փայտեր էի տղաների հետ հավաքել, բերել։ Ճիշտն ասած, ոչ շուրուպ կար, ոչ գործիք կար, դե ես ոչ արհեստավոր եմ եղել, ոչ տունն ա ինչ-որ արհեստավոր եղել պապիկներից կամ ծնողներից, որ նմանատիպ գործիքներ ունենայի։ Սա կարճատված էր, ամբողջական տարբերակը յութուբյան ալիքում։